Պողոս Առաքյալի երկրորդ թուղթը Տիմոթեոսին, երրորդ գլխի 16-ից չորրորդ գլխի 8 համարներ։ Աստծո շնչով գրված ամեն գիրք օգտակար է ուսուցման, հանդիմանության, ուղղելու և արդարության մեջ խարատելու համար, որպեսզի կատարյալ լինի Աստծո մարդը և պատրաստ բոլոր բարի գործերի համար։ Այս բանն եմ վկայել տալիս Աստծո և Հիսուս Քրիստոսի առաջ, որ դատելու է կենդանիներին և մեռածներին իր հայտնության օրը, երբ գա իր արքայությամբ։ Եվ դու քարոզիր Աստծո խոսքը, շարունակ հայտարարիր այն, ժամանակին լինի թե տարաժամ, հանդիմանիր, սաստիր, հորդորիր կատարյալ համբերատարությամբ ուսուցանելով, քանզի պիտի գա ժամանակ, երբ չպիտի անցան ողջամիտ վարդապետությանը, այլ յուրաքանչյուր նստիր ցանկությունների, ուսուցանողներ պիտի հավաքի իր շուրջը իր ականջներին հաճելի բաներ լսելու մարմաջով, և նրանք ականջները պիտի դարձնեն ճշմարտությունից ու պիտի մոլորվեն գնան առասպելների հետևից։ Իսկ դու արթուն եղիր ամեն ինչում, նեղությունների մեջ համբերիր, ավետարանչի գործեր արա, լիուլի կատարիր քո պաշտոնը։ Իսկ ես զոհաբերվելու եմ, և իմ մեկնումի ժամանակը հասել է։ Պատերազմեցի բարի պատերազմը, ավարտեցի ընթացքս, պահեցի հավատը, և հիմա ինձ է սպասում արդարության պսակը, որը որպես հատուցում ինձ պիտի տա Տերը, արդար դատավորը, այն օրը, և ոչ միայն ինձ, այլ նաև բոլոր նրանց, որ սիրեցին նրա հայտնվելը։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Հովաննեսի 7-րդ գլխի 1-ից 13 համարներ։ Դրանից հետո Հիսուս շրջում էր Գալիլեայում, քանի որ չէր կամենում Հրեաստանում շրջել, որովհետև հրեա առաջնորդները ուզում էին սպանել նրան, հրեաների տաղավարը հարած տոնը մոտ էր, և նրա եղբայրներն ասացին նրան. Այստեղից անցիր գնա Հրեաստան, որպեսզի քո աշակերտներն էլ տեսնեն այն գործերը, որ դու անում ես, որովհետև չկա մեկը, որ թաքուն գործի և դեռ ուզենա իրեն համարձակ ներկայացնել, եթե այդ գործերն անում ես, ուրեմն հայտնիր քեզ աշխարին, քանի որ եղբայրներն իսկ դեռևս չէին հավատացել նրան։ Հիսուս նրանց ասաց. «Իմ ժամանակը դեռ չի հասել, բայց ձեր ժամանակը միշտ պատրաստ է. Աշխարհը չի կարող ձեզ ատել, բայց ինձ ատում է, որովհետև ես վկայում եմ աշխարհի մասին, թե մարդկանց գործերը չար են. Դու կգնացեք այդ տոնին, ես այդ տոնին չեմ գնում, որովհետև իմ ժամանակը դեռ չի լրացել»։ Երբ այս ասաց, ինքը մնաց այնտեղ Գալիլեայում։ Երբ նրա եղբայրները գնացին, ապա ինքն էլ գնաց տոնին, բայց ոչ հայտնապես, այլ թաքուն։ Իսկ հրեաները նրան փնտրում էին այդ տոնի ժամանակ և ասում էին, ուր է նա, և ժողովրդի բազմության մեջ նրա մասին քրտմնջուն կար, ոմանք ասում էին լավն է, ուրիշներ ասում էին չէ, ընդհակառակը ժողովրդին մոլորեցնում է, և հրեա առաջնորդների վախի պատճառով ոչ ոք նրա մասին համարձակ չէր խոսում։